Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս, բարև ձեզ, դուք միացել եք Երկրի TV Մեկ Թոք Շոուին։ Մոտ 30 տարի առաջ տիկին Սվետան ամուսնալուծվեց, ամուսնու աշխատելու հետ սեր չունենալու պատճառով, եւ դստեր Արմինեի խնամքը ամբողջովին վերցրեց իր վրա։ Իմ խնդիրները առաջացել են ժամանակ, այս 30 տարի, որ ես իմ ամուսնուս բաժանվիրեմ, միջավի մի եթում երեխայա կաշխատեմ, որ պա հեպ։ Տարիներ անց ճակատագիրը կրկնվեց եւ Արմինեն եւս բաժանվեց ամուսնուց։ Այս անգամ պատճառը ամուսնու հարբեցող լինելն էր։ Խմում էր, անընդհատ էր, չար, դրա համար էլ բաժանվեցին։ Արմինեի ամուսնության ընթացքում ծնված երկու զավակներից ավակը, Էդվարդը, ապրում է Հորաքրոջ հետ, իսկ կրտսեր որդին ապրում է մայրիկի և տատիկի հետ։ Երազում եմ, որ ապրես իմ հետ ապրի։ Արմինեի պնդմամբ սոցիալական խնդիրներն են պատճառ դարձել, որ Էդվարդին խնամում է նախկին տալը, Էլմիրան։ Տալս, քանի որ մենակ էր մնում, ես էլ այդ հնարավորությունը չունեի, որ ասենք երկուսին միտեղ։ Տալս ասես դուր, ես կտանեմ, իմ մոտ թող դպրոց գնա։ Զավակների խնամքի, մոր և դստեր կյանքի պատմության և կրկնված ճակատագրի մասին Երկրի TV Մեկ Թոք Շոուի տաղավարում։ Վարձու զավակները կիսաբաց լուսամուտներից ներս։ Ժամանակն է հրավիրելու մեր առաջին հյուրին, տիկին Սվետա Ղազարյանն է գալիս կիսաբաց լուսամուտների տաղավար, դիմավորեք։ Համեցեք, բարի երեկո, տիկին Սվետա։ Փաստորեն դժվարությունները հենց սկզբից են եղել, երբ որ ամուսինը ձեզ թողեց մենակ, մանկահասակ երեխայի հետ ու հեռացավ։ Պատճառը ո՞րն էր, ինչի չստացվեց նրա հետ համատեղ կյանքը, որ որոշեցիք ավելի լավ է միայնակ լինել։ Լավ են միայնակ լինել, միայնակ լինել լավ չէ։ Իմ 8 տարեկան տղին ընկեր մեքենայի տակն, Գիսուրիս հետ անասներ փոխելուց։ Ահա։ Մահացե անախորություն այդ վախտմնից սկսվե։ Այսինքն ձեզ էր մեղադրում, ինչ էր, չկարացաք հաղթահարել դա։ Չէ, ոչ մի բան, ինքն էլ ասենք չկար իր աշխատանք, բան չկար իր իներ, գործամուրց այդ եւ ես եմ աշխատե, իրան եմ փոխե, իմ իր կոդ յութում եմ փոխե, այդ վախտը սաղեր։ Որ մահացե արդեն էս աղջիկը սեղ է, իրանց հետ էլ էս թորնիկս աղջիկս եմ փոխե։ Ինչն էր խնդիրը, որ վիշտ ձեզ պետք էր կենտրոնացնել, որ դուք մի գուցե յուս երեխայի, որ ողջ էր, իր մասին ավելի շատ մտածեիք, ինչի հերվացավ ձեզանից, ինչի չէր զբաղվում երեխայով, ինչի էր ձեզ անտեսում։ Ես եմ իրանից աժվել։ Բայց ինչ որ խնդիրների պատճառով, չէ՞, որ ձեզ։ Դե իրենքն չաշխատե, ես էլ չեմ կարացի, եմ իրան փոխեմ, եմ երեխին փոխեմ, երեխուն փոխեմ։ Ասեմ դու գնա բռնակ։ Իսկ որ ասում եք, օրինակ գնա աշխատի, փորձ։ Չէ, ոչ մի տեղ էլ չաշխատե ինքը։ Ինչու՞։ Չկարամ, չաշխատեմ։ Չէր ուզում, թե չէր կարողանում։ Ոչ գուզեր, ոչ լավ էլ կարեր, լավ էլ ջանով, դրբով, բոյո բուսաթով տղամարդիր։ Բայց այս լոդը չաշխատեր։ Սիրեր տան կինը, այդ աշխատի իր իրան պահ։ Իսկ իմ կեսարի, Կիսուրի, իմ տալերի, իմ տեքերից լրիվս գույն շնորհակալ եմ իրանցից։ Իրանք էլ իմ ամուսնուց իմ կեսար կասեր, բոյդ նայամ, ուրիշներ նայամ, բոյդ կասեն արտո երանդին լատի ինչ տղա կա, բայց ու մեջ են ինչ կա այդ տղա ջան։ Ամբողջ ամառվա ամիսները դուք բարձրանում եք Սարան, ասուն եք պահում եւ միայն ես այդ ֆիրման որ կաշխատիմ, ես 12 տարի ես ֆիրմանա կաշխատիմ, 24 հատ կովակը թեմ ցերով։ Առավոտ 4:49 րոպե իմ աշխատանքային ժամն է։ Ես գիտեմ 24 կովիտակն կքաշեմ։ Մենք ձեզ հետ նկարահանման եղանք հենց այնտեղ, որտեղ դուք ապրում եք, տարվա մի քանի ամիս նրանք սարում են, մյուս ամիսներին շարժական տնակը բերում են արդեն գյուղ։ Հա։ Եկեք տեղափոխվենք ձեր տնակային պայմաններ։ Տաստայա ես դոմիկում ենք, ձմեռը ահավոր ես դոմիկն, ահավոր ցուրտ, անձրևն ցունը որ կա ահավոր դոմիկից կաթա, անձրև, ցուրտ, փոքր երեխայի հետ մի անտանելի վիճակ է։ Այստեղ ես ու աղջիկս ենք գնում, անձրև որ կա, այս պատերից էս տեղերից ջուրն չռավ։ Անձրևների ժամանակ է սաման էր դնում ենք այստեղ, որ ջուրն չկաթի, այստեղ ավիր փճանա,
Այստեղ է տեղերի վրա նել անգամ տեղերի վրա նել կաթա մեր սեփական կատունը դրա համար ենք բողում որ պոլերեն քանդվածա մկներն այս տունակը քան էս կաթուն պայրեն որ մկնեմ կոնե մկները բռնի այս զանավսկեն կախել ենք պատրաստիրեմ կուխնյա որ այստեղ մի կտոր հաց ուտենք այս խալաձենիկն որ ասեցի շիֆ մեր շիֆեն են տվել իրանց տան հինը խալաձենիկն է տվել են որ մենք յուլայի թանք մի կերպ իմ օրվա հացն ստեղծելով այս սենակում էլ թորնիկս այս գուշետքի վրեն թորնիկս կքնի հեռուստացույց չունենք որ ասենք էլ թորնիկս զբաղվի մենք նայենք անձրև որ կքա էսի ծածկյա է որ շիրեկներ չերևա անձրևի շիրեկներ ընդեղից նորից անձրևներ են հեսա քան անգամ երեխեն գորաց է տատի մուկն հեսա մուկն հեսա գնելին եմ լուսան վարեր եմ անտանելի վիճակ է, շատ ահավոր վիճակ է։ Իրականում դժվար է պատկերացնել, որ մարդ կարող է 10 տարի նման պայմաններում, ապա դուք էլ հուզվում եք դες կողքից նայելով։ Դուք եք մենակ աշխատողը, թե նաև ձեր աղջիկը, ով որ դες է տարում։ Չէ, իմ աղջիկը Հիվանդա առողջական խնդիրներ ունի։ Առողջական խնդիրներ ունի։ Միայն դուք եք։ Երիկամներից Հիվանդա, ես ամենակ աշխատիմ երկու տեղ, այն բաների տեխնակին եմ, այլ 24 հատ կուվակ կթեմ։ Իդեպ մենք ձեզ աշխատանքային պրոցեսում եւս հնարավորություն ունեցանք տեսնելու 24 կով իրական գործից տեղյակները մի քիչ գոնե գիտեն թե որքան դժվար է 24 կով կթելը Արավոտ 4:45 րոպեին իմ ժամն այ Արտանանում եմ, գալիս եմ կոմը, 22 հատ կով եմ կտում, 9 հատ փոքր հորտ կա, հորթերին կերակրում եմ, կովերին դուս են գարցկեն, ուղարկեն տաշտ, արածելի կեսը մնում է ներս, կովերին դուս կերակրելուց հետո ներսի կովերին բրախում ենք ջրի վրա, ջուր ենք տալիս, ժամու 10:10-ից հազիվ պրսնում ենք, 4:30-ից գալիս ենք իրիգվա գործին, ժամի համարը 9:10, նորից իրիգվա 10:09-ին գործից պրծնում եմ, կրճից, մթից, ամեն ինչից պրծնում ենք, գնում եմ տուն։ Ասենք տունը բան չկա, ասենք երեխի ու համարը, մեր համարը ուտելու կաթա, պանիրա, սմետանա, մեզ ամեն ինչով այդ սնունդից օգնում են։ Հաճախ է լինում, որ կովեր խփում են էլ, կովը կապելուց, կովը խփեց, տրումբի տակ մնաց, լավա թևս ջարդավ, բայց ահավոր ցավումա չկարեմ, որ նորմալ գիտան։ Տեսեք, տեսանյութի ընթացքում նույնիսկ տիկնանցից մեկը ասաց 24 կով հնարավոր չի, որպես իմ իմացքն է, 12 ասում, ճիշտ ասում, ամենաուժեղ կտվորը 15 հատ, բայց մեզի աշխատող չունենք, ստիպված մենք է յուլակ տանենք։ Որքան ժամանակ է, որ դուք ստիպված երկուսի գործ եք անում։ Ես արդեն 5 տարի, այդ 16 կով կթերենք, ես այ 5 տարի, որ աշխատող չի, կիկան կետան չկարան աշխատին ծանր գործն, սիլոս գրելա, խոտ գրելա, այդ ծանր պայմաններին չկարան աշխատին։ Իսկ դուք ինչ վետա, որ երկուսի աշխատանք եք կատարում, խրախուսելի է ինչ որտեղ, որ այդքան ուժ եռան դեր կա ձեր մեջ, գոնե երկուսի վարձատրություն ստանում եք։ Մի տեղից ստանում եմ 30,000 դրամ։ Ինձ գումարի չափը չի էական, այսինքն ձեզ կրկնակի է վարձատրվում։ Չէ։ Այսինքն նույն վարձատրությունը, ինչ որ դուք կկթեիք, եթե 15 կով կթեիք։ Հա։ Դուք երեխային ձեր աղջկան մեծացրեցիք այն հույսով, որ բնականաբար հարս եք տալու եւ վայելեք տատիկ լինելու։ Հա։ Որ բախտավոր եղիթ հա, ես էլ ուրախանամ, որ իմ երեխեն Լավ ընտանիք անգե, բախտավոր։ Դրա առողջական խնդիրները երբ են սկսվել։ Ես արդեն 5 տարի եմ երիկամներից։ Ձեր աղջիկը երկու երեխա է ունեցել, ամուսնու հետ ունեցել է խնդիրներ, բաժանվել է, եւ երեխաներից մեկը այժմ ձեզ հետ է ապրում 6 տարեկան։ Արմենը եւ մյուսն էլ ապրում է իր հորաքրոջ մոտ։ Այո։ Ինչպես է դա որոշվել։ Ինչու երեխաները բաժանվեցին, ինչու երկուսին էլ դուք չեք պահում կամ հայրը այս դեպքում ինչի հորաքույրը պահում հայրը Ռուսաստանա գիտա կա Ռուսաստան ոչ մի իր ասելը ոչ քուրն ասма ոչ փողը ուղարկում ոչ բան մենք ոչ իրանց հետաքրքրվում ենք իրանցով ոչ էլ սեն գնաց իրենք երախոս տես իրենք հեռախոսով իր հետ խոսած իրենք իրիկուն գնաց իրենք իրանց տուն ասի Էդվարդին էլ բերենք էստեղ բա ասաց իր Էդվարդին քուր գիտա կարատեի պարամուկիա գիտա իրեն
իրենք նստենք տաքսի, նույս թողենք գիրենք, այն մարդն մեզի հյուրաս իրա կոֆեով ամեն ինչով, մենք ցենք եկե իրատանից գիրենք։ Երեխաները իդեպ իրար հետ շփվում են, երկու եղբայր։ Հա։ Ինչքան հաճախ են իրար տեսնում։ Ասենք որ պարապակ լնեմ, ասենք գործից հետո իրիկում։ Այդ համ մի ժամակ նստենք կանք 5 րոպեյակ նստենք կանք ես դե ժամը 10-ին որ գործից կբրծիմ, չկարամ երկար ասենք նստեմ։ Որ գնում եք հյուր, մի երեխան ձեր հետ է, չէ՞։ Հա։ Տեսնում են քուր եղբայր են, թե ինչ։ Երկուս էլ եղբայր են։ Եղբայրներ են։ Ո՞նց են բաժանում, որովհետև ես ունեցել եմ նման դեպքեր, որ շատ ծանր են երեխաները տանում։ Երբ որ բաժանություններ են լինում, մեկը մի տան մեջ է ապրում, մյուսը մյուս տեղ է ապրում, ամեն անգամ այդ հանդիպումները շատ ցավագին են իրենք տանում։ Ձեր դեպքում ինչպես է։ Ագրազ իրիկուն, որ եկան երեխան ուրիշ ժամանակ որ գետինք, ցանկ ինքն այդքան բան չխոսքներ էլ չգիտեր։ Չգիտակցեր, բայց իրիկուն որ եկանք, ոնց որ արմենչիկն գժված եղեր։ Իրան իրան խնդած, ոնց գետին պրոշներ կապտավաս արմենչիկ, ոնց որ իրեն գժվեր, ու զգացի որ այդ կարոտի ցայլի իրա մեջն արդեն ինքն խոսքնա։ Նոր գրկեր եմ արմենչիկ ասել եմ ցավը տանեմ, ապերն կետ հակառատ եկա, կա կետ համ իրեն մի քանոր մնա այստեղ։ Տատի լավ, դեքելնզի տարքն ծրա։ Զգացի որ իրեն իրան վատակը զգա, իսկ այն ժամանակ որ գիտենք ինքը չխոսքներ այդքան բան, իսկ հիմի ամեն ինչ գիտա։ Իսկ ինչքան ժամանակա երեխան հորաքրոջ մոտ է մնում։ Ամայրա 5-6 ամսի կան եղե, որ իր ամուսինն բռնվե, երեխան իր տալի մոտ նեղը։ Տարիքային հիմա ինչքան է երեխան։ Հիմի, այո, մի երեխան ինչքան է երեխան։ Այո, 10 տարի կան, 11 տարի։ Այսինքն 10 տարի է երեխան մնում է հորաքրոջ մոտ։ Հա։ Մորը ճանաչում է, շփվում է մոր հետ հաճախակի։ Նույն տարածքում եք ապրում։ Չէ, ինքը Վարդինիսն է, մենք Վարդաձորն ենք։ Այսինքն հերոյ է տնը։ Հա, Վարդինիսն։ Մենք փորձեցինք իրականում ճշմարտությունը հասկանալ, կապվել ենք ձեր դստեր տալի հետ, Էլմիրայի հետ, եկեք լսենք նա ինչ էր պատմում ստեղծված իրավիճակում։ Մասնակ ընտան չէ, իրաց հասկացանք այս հիշին ամուսինը, որ դրանց հետո բաժանվել են, երեխեն մեր էլ որ թողեց գնաց, օրերից մի օր ինքը ինձ ասաց, որ երեխուն մնա, գնամ տուն, վեկալեմ, ժամ երեխին առնեմ մի թամ։ Ախպերս այդ ժամանակ գողություն էր արել, բռնված էր։ Դեր այդ երեխին թողեց գնաց ինքեն։ Դրանց հետո ինձ չեկավ, միջև մի տարի երեխին տարիքի սկաներ, իր ամուր հետ եկավ, որ այդ վեշերը, իրանք վեշերը տանեի մետնից, ասենք երեխին ընդհանրապես չմոտեցավ ինքեն, ասաց, բա երեխուն արդեն ինչ է տանելու, ասաց չեմ տանի, որ տանանեմ, տանեմ մանկացուն, ասաց որ պիտի մանկացուն տանես, հիմա ապոր երեխին այդ պահել եմ իրան։ 6 ամսեկան ինքը թողե գնացել է։ Դե չեկավ, ասենք քանի անգամ փորձեցի իմ աշխատողների հետ, ասենք քրում աշխատում էի, տարա, քանի անգամ երեխուն վերես թողեց փուրջ գնաց, չփահեցի։ Համապատասխանում է Էլմիրայի ասածը իրականությանը։ Իր սկզբից ասածն համապատասխանում էր։ Բայց ինչ որ ասում է երեխան, ասել եմ ես եմ, անձամբ ես։ Անձամբ ես գնացել եմ, ասե ես երեխա չունեմ տալու, միչև հերն վերթից գա։ Հերն էլ մի շաբաթ վերթից գիքե, երկու շաբաթ ցյատո արդեն բռնին։ Այսինքն հանցագործ էր։ Ինքն իրան տանելի ստից հանցագործ։ Մտեր խղղի տներ, հարուստի տներ, պալտոնի եղած ինչա, որ պալտոն կողանա պիրա։ Էլ էդ ինչ տղամարդ։ 120 անգամ էլ ամուսնացել։ Ձեր աղջիկը ո՞ր երրորդ կինն է եղել։ Իրա ասեմ, ո՞ր երրորդ կին։ Ասի իրան ճանչցիր եմ, իմացիր եմ, իրա տալն այ այս աղջիկը քելքն գերե Արմինեի։ Ահա։ Ես Վարդենիսի առաջից որ փաստրած տարած, ես Վարդենիսի պետով, ստաղ միլիցեկով տարեմ լցիր եմ իրան տուն։ Էս իրա տալն խնդիրներ ունի հիվանդա։ Ինքն առողջական չի։ Տալն էլ այդեղ կայնած, ու շատ հավ, որ այտենց միլիցեկները լցի տունն։ Ինքն ու շատ հավավ։ Այս միլիցեք վախեցան։ Իր կեսարն այդ ժամանակ ինքն, չգիտեմ, քան այդ կրբուրակում քելա ամուսնացել, զոլակար ամուսնացել, բաժանվե, մի երեխայ ունեցել, իսկ ակունքն որ ամուսնացա, երեխա չունեցե։ Այդ րանց խետն այդեղներ է, գյուղն կաշխատին։ Մենք էլ այդ Վարդենիսի ազգ գյուղն կաշխատինք։ Արան եկան բաժին մեքենաներով։ Արմինեին ասեց, պետն, անձա պետն, ասեց Արմինե, դու սիրուն տեսկով աղջիկ, դու հայկի Եվելյանուն կրմզա։ Ասես դու կրմզի մեջ են, ինչ ես գտե, որ դու կրմզի խետ ելիրես փախիրես։ Ասես կրմզին ամուսնացած բաժանված է, քանի անգամ դու գիտես։ Իս պետն իրան վաղցրեց, ասեց, որ դու իր հետ մի անգամ փախիս, քեզի դատակ խասի։ Արմինեին
Արմնե յառա եկա, տվինն ձյառա եկա տունն։ Ուղարկիմ քես այտուն վաղաշեն։ Արմնեին ուղարկիմ քես այտուն, ես հայկն գնաց Իրան հնգեր կար վաղաշեն, գնաց իմ քես այտուն կթերեր։ Ուզեց հերեր փախցնա։ Իմ քեսը իմ տեքը առավ եկա Բաքուր։ Այդ հայկն եկե, որ Արմինեի փախցրա, փախցնա։ Իսկ դեր աղջկան չէիք հարցնում, ինչի է գնում ի վերջո հետևից։ Ոչ մի բան էլ չխոսեր։ Տալվա։ Մի արտահայտություն, այնքան շատ հետաքրքրեց, որ հրաչարցրեց, ասեց ցանցագործ, ասի ստի ցանցագործա։ Ուզում եմ հասկանամ, ինչ ինիկատի ունեք դա։ Ասենք ինենց բան չի, բա տղամարդը նույն թուլկի տա մտի խղղի տնից շուշի եղեն կողանա փալ։ Նշեցիք, որ ձեր տալը չի տվել երեխան, ճիշտ հասկացա։ Հա, որ ես եմ, անձապ ես եմ գնացել։ Հա, դու գնացել եք ուզեք չի տվել։ Ձեր աղջիկը, հա, ձեր աղջիկը տեսանյութի մեջ նշում էր, որ հնարավորություն չունեմ երկուսին միտեղ պահելու։ Հիմա ես եւ կարծում եմ բոլորս փորձում ենք հասկանալ, հիմա իրականում չեն տվել երեխային ձեզ, թե ձեր աղջիկը չի ուզել երեխային բերել։ Սկզբից որ գնացել եմ ես երեխուն, որ հայկն բռնված է եղա, ես գնացել եմ Էլմիրային, անձապ ես եմ գնացել, երեք աղջիկն էլ խետը չեկե։ Ասել եմ Էլմիրա, եկել եմ երեխուն տանեմ։ Ասաց երեխին անտեր չէ, երեխին խեր ունի։ Իրա հերն ասա, իմ երեխին։ Բայց երկրորդին ինչի նույնը չէին ասում։ Երկրորդին ես առանց ծննդա բերել, ես իրա։ Չէ, չէ։ Ձեր տանն է արդեն ծնվել երկրորդը։ Ներողություն, ես մի քիչ այլ կերպ եմ կարծում։ Փոքր է եղել, դուք ինքնակամ թողել եք ձեր աղջիկը։ Հիմա որ արդեն գիտակցում եք, որ երկու եղբայրներին չէր կարելի անջատել, հիմա ուզում եք ետ վերցնել։ Ճիշտ եմ հասկանում ես։ Ես առաջարկում եմ ձեր աղջիկը նախին տալին շարունակել լսել, տեսեք ինչեր նա պատմում։ Ինչքան ժամանակ եմ եկա երեխային տեսակցել։ Ընդհանրապես ինքը չի եկել երեխուն տենալու, ես եմ մի 3-4 անգամ փորձել եմ, այդ ժամանակ երեխեն ինձ մամա էր ասում, որ մեծանում էր երեխեն։ Ես իրան ասեցի, որ իրա մերեն կա, ասենք, տարա, որտիս ասեցի ցելողա, ասենք ես էլ այդ ցավը զգացել եմ, ասեցի տանեմ իրա երեխին, ա թոպահի։ Չպահեց, գիշեր ժամը 2-ին մենք փռում աշխատում էինք, վերեց երեխուն թողեց գնաց։ Այդպես արդեն երեխեն որ դպրոց պիտի գնար, ախպերս եկել էր արդեն դերթին։ Ախպերս ամուսեցինք, ասեցինք դե մենք էլ մեր չունենք, էլի մամա չունենք, ասեցի խորտներ լավ չի։ Քո կինա գնար արի։ Ինքը գնաց, առավ եկավ երեխուն որ պիտի դպրոց ուղարկեր, անցավ մի քանի ամիս, սեպտեմբերին իրան բերել են, երեխեն դպրոց էր արդեն։ Սեպտեմբերին ինքն արդեն հղի էր։ Այդ ժամանակ այլ ճանապարհներով ախպերս նկատել էր, որ ուրիշի հետ է էլի կապված ինքը։ Հեռախոս էր նկատել ինքը մոտը, տվյալ համարով իմացել էր ով է։ Ինքն արդեն հղի էր, ախպերս այդ ժամանակ քսել էր իրան, զանգել էր իր ամորը, թե արի աղջկա տար գնա։ Մերն էլ եկա, աղջկան դեկալեց, աղջկա շորել, միշտ միշտ երեխուն ասեցին, ստամաշ չէ, վերջ, երեխին չտարան։ Ո՞նց կմեկնաբանեք սա։ Էդ հավուր սուտ։ Բախտավար իմ գլոխ հետ գալին էդ ածուղ եղել է։ Մե բախտել ընձի կեղել էլ չէր իշուչուն կենի։ Կո էդ գծով գետերի ասել կաբրի։ Ես նստած եմ եղել, ձեր ցավը տանեմ, ընձիկ ներեք։ Եթե սուտա խոսամ, սև աշուն կաբրի մարիմուն։ Ես նստած եմ եղել, էն կլիզ միշելան գնուր կա։ Ինքն իրա թևին կապ է, ինք իրան սրսկ է, բայց ես էդ բան չեմ տեսի։ Նորիկ էր իմ երեխին ինտուն ասել եմ էին էին ինչեր կեներ կրմզն, սյած ինքն իրանք սրսկա, տեղա, նարկոտիկա, ես իմ միջակ սրսկա։ Ում ասին է խոսքը ձեր պեսան։ Իմ պեսի, էլի ասետանց ինչ ասեմ, ինչ վերցեմ, ինչ տնեմ, ես չեմ կարացել, ես հազիվ, ես աղջկան պախեմ, իմ ես ճիշտ հասկացա հեռախոսազանգից, որ ձեր պեսան, երբ որ բանտից եկել է, հերթական անգամ կալանքը կրելուց, ձեր աղջիկը հղի է արդեն եղել երկրորդով։ Չէ, երկրորդը ոնց է, որ ենի կալանքն կրա Էդվարդը դազածնված եղա, ոնց է եղի, ոնց է եղի Էդվարդը, եթե կալանքի տակն եղա Էդվարդը, քանի ամս մի ամսական ծնված եղա, բալուրն տարին այդ միլիցայության սեյնակնոր կա թալեն։ Դուք պնդում եք, որ երկու երեխաների հայրն է ձեր փեսան է, հա տիկին։ Այո։ Այսինքն դուք կարծում եք, որ այդ պահին, որ բարիշել են, գնացել է առաջի երեխայի դպրոց տանելու ժամանակ, այդ պահին աղջիկը երկրորդ անգամ հղիացել, իսկ պեսան չի հավատացել։ Որ երեխեն մի ամսի կան եղը, էդի բռնվե, ոնց է, մետարում եք է, արդեն են հղի եղը, որ ինքն եք է… Ինչ կան է երեխաների տարբերությունը։ Մետարի կան էլ չկա։
Երկու երեխայի տարբերությունը մի տարի է։ Լավ, հասկանալ եմ։ Եվ ես մի հատ հարց ունեմ ձեզ։ Դուք ասիք, որ հիմա արդեն ուզում եք մեծ եղբորը վերցնել, որտեղ գիտակցում եք, թե ինչ է կարել։ Բայց ձեր պատմության ընթացքում ասեցիք, որ Փեսայի քույրը, այսինքն տալը, հիվանդ է, եւ այդ խառնաշփոթի ժամանակ նույնիսկ ուշագնաց է եղել։ Ոչ մի անգամ չմտածեցիք այդ հիվանդ կնոջ մոտ։ Ո՞նց եք թողնում երեխային։ Այնքան եմ մտածել, ցավը տանեմ, ես հիվանդից էլ հիվանդ եմ։ Արմինեն չեր հանգստանում, թե ոնց ենք այդ հիվանդ։ Բայց ոչ չի անհանգստացի, հանգստացա էլ, գիշերն էլ լացա էլ, բայց ես հնարավորություն չունի բալես, որ ես բերեմ։ Դիկին այդ գիշերվա լացրել։ Դիկին Սվետան հավանաբար սխալ հասկացավ ձեր հարցը երեխաների տարբերության հետ։ Առաջին եւ երկրորդ երեխաները իրարից ինչքան հետո են ծնվել։ Էդվարդն 10 տարեկան է, Արմինչիկն արդեն 11 թիվնա, 2011 թիվնա։ Այսինքն այն երեխան, որը ձեզ հետ չի ապրում, 10 տարեկան է։ Ինչ հա 10 տարեկան Էդվարդը։ Իսկ այն որ ձեր հետ ապրում, որ ձեզ հավ տանեմ, Հայկի այդ բրթվու կինարիկա էս դայլիջեն, Արմենչինն էլ հետևից կա, առանց իմանալ կսակեսի, վայ, ես դա տղինա։ Չոքե չոք, հայ տարեկան էլ եղի, կետամ տրիկ թափեմ, կոմ կենեմ։ Մեր այ 4 պատերը իմ երեխեն ու երեխեն արծվարի, էլի ես աշխատեմ օգնեմ։ Ես նոթեր կնի չեմ։ Ահա ինքան ամենալավ բաներն է կար ձեր կյանքի ընթացքում եւ հիմա շարունակում եք։ Դեւ կարիք չկա որ դուք հուզվեք։ Պետք է դուք դա անեք նաեւ ուրախությամբ, թե չէ դուք հիմա այսպես վերջնականորեն ձեր առողջությունը վարի կտակ եւ այդ երեխաները դեռևս ձեր հույսին են լինելու։ Ինձ որ ձեզ ավելի լավ է հետևել։ Ես ապրումներ չտինամ, քաս թե ես տինամ։ Տիկիս վետա։ Երբի շատ է շտա, բայց իրականում այո, որևէ մեկը չի կարող պատկերացնել, թե որքան կարող է դժվար լինել իրավիճակը, մինչև այդ իրավիճակի մեջ չի հայտնվել։ Մեզ հնարավորություն տվեցին երեխայի հարազատները նրա հետ հեռախոսա զրույցուն ունենալ։ Ահա թե Էդվարդը մեզ ինչ էր պատմում։ Ոգուի համար շատ մասնավորքը փոքր ժամանակ ինձ տալ է, որ իմ ամեն ինչն ինձ ցանկանում։ Իսկ մամային հիշում ես։ Չէ, իսկ մամային երբ ես վերջին անգամ տեսել։ Վերջին անգամ ես 7 տարեկան եմ։ Մամային կարոտում ես։ Չէ, ո՞տեղ ինչ է, լա մամա, ո՞նց ինձ վեց ամսականից չի ցողել գնա։ Իսկ պապայիդ ինչ կպատմես։ Պապա շատ լավ, պապա ինչ ուզում է, ասում է, ինչ ուզում է, ասում է, ինքնին շատ ուզում։ Ինչքան էլ ինչ իրավիճակ ուզում է լինել, չեմ պատկերացնում մի մայր, որ կարող էր երեխային թողնել, հանձնել հորաքրոջը կամ այլ հարազատի ու ինքը արդարանալ, որ ես պահելու հնարավորություն չունեմ։ Հիմա հատկապես առաջի 4 տարին, չէ՞ որ մեծ երեխա մենակ է եղել։ Այդ 4 տարին միակ երեխան է եղել, հետո է երկրորդը ծնվել։ Գոնե այդ 4 տարին կարող էր վերցնել պահել։ Այնպես որ այդ բացատրությունը նա քարգելի չընդունեցին։ Մտածելա ջահել եմ, եթե թողեմ ամուսնանամ։ Ինչ է նշանակում երեխին թողնեմ ամուսնանամ։ Հենց դա էլ ամենավատնա։ Չկա այդպիսի հասկացություն եւ հոգեբանության մեջ։ Այսինքն ինչ է նշանակում թողնեմ ամուսնանամ։ Եթե մայրը երեխա է բերում։ Բայց լա մի րոպե, սկինը մի քիչ առաջ նշում էր, որ գնացինք երեխին բերենք, չտվեց հորքուրը։ Մեկ էլ նոր խոսքի մեջ ասում է, մայրը տեղ չուներ։ Պարոն Գալիկյան, մենք հորաքրոջ խոսքեն լսեցինք։ Կարամ ես ձեզ մի բան խնդրեմ։ Եթե դուք օգնության ակնկալիքով եկել եք ստե եւ ուզում եք, որ ձեզ օգնած լինեմ, փորձեք անկեղծ լինեք։ Ստե չմտածեք, թե ստե նստածները ի՞նչ դուք ասեցիք, մենք խելոք ձեր ասածները լսելու ենք։ Ձեր ամեն ասած բառը նախադասությունը, անգամ կետն ու վերջակետը մեր ուղեղում ֆիքսվում է։ Հիմա եւս մեկ դաթար մեր եթերում, որից հետո ոչ պակաս հետաքրքիր ինֆորմացիա եւս կա։ Ինչպես է ստացվում, որ այն հրակույրը, որը պահում է երեխային, իր իսկ երեխային հանձնել է մեկ ուրիշի, ինչ պատասխան է նա տալիս դրան։ Հեռու մի գնացեք։ Իսաբաց լուսամուտներ թոք շոուի բոլոր թողարկումները YouTube-ի մեր պաշտոնական կայքում։ Գիտեք այն ամենը, ինչը դուրս է մնացել եթերից, ու այն ամենը, ինչը կատարվել է տաղավարում ու չի մտել հիմնական թողարկման մեջ։ Հետևեք Իսաբաց լուսամուտներին միայն YouTube-յան մեր պաշտոնական էջում։ Իսաբաց լուսամուտներ։ Երկու եղբայրներ իրարից բաժան են ապրում։ Ինչու այդպես որոշվել է, թե այդպես ստացվել է, փորձում է հասկանալ Կիսաբաց լուսամուտները։ Մենք վերադառնում ենք տաղավար, եթե մեզ նոր եք միացել, ծանոթացեք այսօրվա թեմային։
Մոտ 30 տարի առաջ տիկին Սվետան ամուսնալուծվեց, ամուսնու աշխատելու հետ սեր չունենալու պատճառով, եւ դստեր Արմինեի խնամքը ամբողջովին վերցրեց իր վրա։ Իմ խնդիրները առաջացել են ժամանակ, այս 30 տարի, որ ես իմ ամուսնուս բաժանվել, միջավի մի եթում երեխայա աշխատեմ, որ պահ է։ Տարիներ անց ճակատագիրը կրկնվեց եւ Արմինեն եւս բաժանվեց ամուսնուց։ Այս անգամ պատճառը ամուսնու հարբեցող լինելն էր։ Խմում էր անընդհատ, չարթ, դրա համար էլ բաժանվեցին։ Արմինեի ամուսնության ընթացքում ծնված երկու զավակներից ավակը, Էդվարդը, ապրում է Հորաքրոջ հետ, իսկ կրտսեր որդին ապրում է մայրիկի եւ տատիկի հետ։ Երազում եմ, որ ապրես իմ հետ ապրի։ Արմինեի պնդմամբ սոցիալական խնդիրներն են պատճառ դարձել, որ Էդվարդին խնամում է նախկին տալը, Էլմիրան։ Տալս, քանի որ մենակ էր մնում, ես էլ այդ հնարավորությունը չունեի, որ ասենք երկուսին միտեղ։ Տալս ասես դուր, ես կտանեմ, իմ մոտ թող դպրոց գնա։ Զավակների խնամքի, մոր և դստեր կյանքի պատմության և կրկնված ճակատագրի մասին երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Վարձու զավակները կիսաբաց լուսամուտներից ներս։ Վերադառնալով, ես առաջարկում եմ ևս մեկ անգամ լսել մեր հեռախոսազրույցից հատված տիկին Էլմիրայի հետ ձեր դստեր նախկին տալը։ Ամեն անգամ էլ ես եմ զանգել, իրան ասել եմ կարայի, չէ, իր ծնունդների օր երեխա է, բեկալում է այդ հեռախոսեն, կարող է զանգեմ, բան, քանի ծնունդ եղա է, զանգել եմ ասել եմ Արմինե, կարայի, չէ, մի անգամ գոնա զանգեի քո երեխուն ծնունդներ, բայց ինձ ոչ էլ երևի հիշում է, ես ոչ էլ կասկածում եմ, որ իմ իր երեխու ծնունդն չի հիշում երբա։ 13 տարեկան է երեխան։ Ձեր երեխային էլ ձեր սկեսուրն ապահում։ Ինչքան ժամանակ է, որ ձեր երեխային չեք խնամում դուք։ 3 տարեկան է եղել իմ երեխին, որ թողեցել եմ։ Տեսնում եք ձեր երեխային։ Կապ կա։ Չէ, չեն տեսել։ Ինչի՞, ո՞րն է պատճառը, որ ձեր երեխային չեք տեսնում։ Չգիտեմ։ Մեզ համար հասկանում եք ինչն էր զարմանալի, ո՞նց է ստացում այն երեխան, որին նա թողել է 3 տարեկանում, այսօր 20 տարեկան է ասեմ, այսինքն 17 տարի երեխայի հետ շփում չկա։ Միևնույն ժամանակ դուք ասում եք ձեր թոռը 10 տարեկան է, ձեր թոռը 13 տարեկան է մեծը։ Էնա ծնտականի մոդն է, Էդվարդի։ Հասկանում եք, որքան է խճճված պատմությունը։ Ես ուզում եմ մեր զրույցին միացնել նաև Սուսաննա Աբրահամյանին, ձեր հարևանուին է այստեղ։ Տեսեք, տեսնենք ինչ է նա պատմում։ Բարի երեկո, համեցեք։ Որքան ժամանակ է, որ ճանաչում եք այս ընտանիքին։ 10 տարի։ 10 տարի, այսինքն ինչ տեղափոխվել են այդ տնակ մոտավորապես, հա։ Ինչ վարք ունի Արմինեն, ինչպիսի աղջիկ է նա։ Խելոք, խելացի, համաչգոտ։ Դու գիտեիք, որ տիկին Սվետան 2 թոռ ունի։ Հա։ Չեք հարցրել ուր է երկրորդը։ Մեկ տեսել եք, եկել այրեխային տեսել եք։ Երբ եք տեսել վերջին անգամ։ Մի 2 տարի առաջ տեսել։ Մի 2 տարի առաջ։ Բերել են երեխային, մնացել է Սվետայի մոտ։ Ահա։ Հետո եկել են կարել։ Բախտի մտ էսել չէր որ ասի։ Բերել են, չէ, բերել են, երեխուն բերել են։ Եկել է մնացել է։ Երեխեք հետ խախտում է։ Երեխան ասում է 7 տարեկանից, հասկանում եք, ոչ մի տեղ չկա մի կետ, որտեղ կարելի է ինֆորմացիան հատել։ Դուք ասում եք 2 տարի առաջ են տեսել, երեխան ասում է 7 տարեկանում եմ տեսել, հիմա 13 տարեկան է։ Դուք ասում եք երեխան 10 տարեկան է, երեխան իրականում 13 տարեկան է։ Եվ ինձ զարմացնում է մի հանգամանք եւս, ինչի մասին քիչ առաջ ակնարկեցի։ Այդ նույն տալը, ով այսօր իր առաջա, այո, իր եղբոր երեխային է խնամում եւ մեղադրում է հարսի այս կամ այն արարքներն անելու մեջ, ժամանակ ինչ ինքն է հրաժարվել իր իսկ երեխայից։ Լինում են այդպիսի բաներ, մեխանիզմներ, որ մեղքերի քավություն է, ինչ որ ձևով խնամում է այդ երեխային։ Դա դարիքի հատ հաշտամ էլի, համեմատ հաշտամ։ Եթե ինքը իրոք խելոք աղջիկ էր էլի, ինքը կարար իր եղբոր ընտանիքը նորմալ ձևով դասավորել իրան հետ մտերի մնալ, ոչ թե բրդբրթել, լավ ված խոսքեր աղբոր ասել, իրան աղբերը Արմինեին ենց է տպել, մահացու վիճակում, բերել են թալեր գոմի հետև գնացել։ Այսինքն ես ճիշտ հասկացած եմ, Էլմիրան է որոշակի միջամտություններ ունեցել ամուսինների հարաբերությունների, որ ինքը ելույթ ունենում, այդ ելույթի ժամանակ պիտի ճիշտ խոսան։ Մենակ ինքը չի իրան շահ ասի, ինքն ասի, որ իրան աղբերը ինչ դասավորվածություններ։ Ինքը կարար հաշտեցնել։ Ներողություն,
փաստը մնում է փաստ, որ Էլմիրան պահում է այսօր այդ երեխային։ Դուք ինչու եք այդքան վատ տրամադրված։ Մենք վատ ենք, չենք վատ տրամադրվել։ Այն, որ իրեն զավակին է ժամանակին թողել եւ այլ, դա ուրիշ պատմություն է, որը այսօր չի կապվում դեռ։ Փաստը մնում է փաստ, այսօր 13 տարեկան տղա երեխան, որը ունի մայր, որը ունի եղբայր, ապրում է Էլմիրայի հետ։ Ես ուզում եմ հասկանալ հատկապես, եթե շատ այդպիսի վատ հայրը երկրում էլ չէ, նախ եթե երկրում լիներ, ինչպես է հնարավոր նման ինչ-որ մեկի մոտ թողնել երեխայի, մեկ արդ։ Երկրորդ հերթին ինչ հիմքերով է հատկապես իրավական այդ երեխան գտնվում ինչ-որ օտար մարդու, որքան էլ նա նրա հորաքույրը լինի մոտ, եւ արդյոք որևէ ինչ-որ մի ժամանակահատվածում, չգիտեմ, ձեր համայնքի, գյուղապետարանի, քաղաքապետարանի, մարզպետարանի, ինչ-որ մեկը մոտեցել է, հետաքրքրվել է, եւ ինչ վիճակում են երեխաների փաստաթղթերը երկուսինն էլ։ Տեղյակ չեն։ Տեղյակ չեն։ Երեխաները երեխայի տարիքից տեղյակ չեր, ասում էր 10 տարեկանա, 13-անա, հարցը չի կարող։ Այսինքն կարող է տեղյակ չլինել։ Այսինքն իմ հարցը հատկապես ուղված է, ինչպես է ստացվում, որ մի երեխան բարձրացակ օտար ընտանիքում է։ Այդ եթե մայրը չի պահում, հորաքույրն էլ չպահի։ Իհարկե ոչ։ Այ եթե Արմինեն գարտանի, ոչ հարգելիքին Հովանիսյան, դա պետք է որոշել, ով պետք է պահի այդ երեխան։ Եթե ոչ չի որոշում։ Եթե ոչ Երեխային որտեղ դողը։ Երեխան հայտնվում է հատուկ խնամքի տակ։ Ինչ կարող է մատնանշել մի իրավական նորմ, հարգելի նաև որտեղ արգելվում է, որ երեխան պետք է օրքունի մոտ մնա այն դեպքում, որ մայրը իր ձեռքով է երեխային հանձնել։ Հասկանում եմ դուք ինչ եք ասում, այդ նույն հաջողությամբ մայրը կարող է երեխային հանձնել, ինչ որ մի հանցագործի։ Մայրը չէ, որ կարող է որոշել իր երեխային որ օրը ու դու երեխան ազգակցական կապ ունի օրքունի։ Ոչ թե նշանակություն։ Ամենևին նշանակություն ունի, որովհետև Որքը նորմալ խնամում է երեխային մայրը հանձնել ամոր կողմից որևէ դժգոհություն չկա։ Ստապում եմ ձեզ հիաստապեցնել պետության արջև երեխայի համար պատասխանատուին միայն ծնողները։ Եթե դուք կասեք որևէ մի իրավական նորմ, որով արգելվում է, որ երեխան մնա հորաքրոջ մոտ առանց ծնողների պաշտպանության մասին օրենքով, պետության արջև, այո, երեխայի լավագույն շահերից բխող նորմ։ Այո, եւ երեխային ի՞նչով ասեմ, որ երեխայի հորքուրի մոտ մնալը երեխայի լավագույն շահերից։ Նարեի ասած ընդամենը նա է, որ արդյոք կա որոշակի համապատասխան կառույցներ, ուսումնասիրել են, որ օրինակ նույն այդ արյունակցական կապ ունեցող հորաքույրը այդքան բարի եւ այդքան արժանի է երեխայի խնամքով զբաղվել, եթե 17 տարի նա իր երեխայի առաջ իր երեխայից է զբաղվում։ Իրանանիկին, արտակարգին, բայց մենք չի որ որոշվում։ Ոնց կապ չունի, Գալիկյան, եթե ինքը երեխային երեխան բարեկեցիկ կյանքով ապրում է, ի՞նչ գիտեք, ի՞նչ գիտեք, եթե նա թողում է մի նա հաստատեց քիչ առաջ հեռախոսազանգում։ Մենք ունենք ապացույց, որ նա իր երեխային է թողել, դա լրիվ բավարար է։ 17 տարի առաջ խնդիր ունեցել թողելա, հետո Լավ, ես ուզում եմ մյուս երեխայի մասին խոսել, փոքրիկ Արմենի, ով այս տարի պիտի դպրոց գնար եւ դպրոց չի գնում մինչեւ այսօր։ Ինչն է պատճառը, որ Արմենին չեք տանում, ավելի ճիշտ ձեր աղջիկը չի տանում դպրոց։ Ես տան պատճառն էլի, որ մենք այդտեղ կապրենք, այդ դոմիկը շարժական դոմիկ է, ախպերս։ Բայց ամառներն է։ Մենք սեպտեմբերի հոկտեմբերի նոր կքանք սարից։ Օկտեմբերի նոր մենք սարից քիչն ենք։ Երեխան սարում գործ է անում։ Հա, սարանի մեն բայաս գործ է անում։ Լա, չի անում, բայց իմ երեխան բայաս որտեղ թողեմ, ցավը տանեմ, որիաս բան չունեմ, որտեղ թողեմ։ Է դոմիկը։ Նա որ դոմիկն է շարժական, հետևաբար հասցեն։ Այսինքն այդ դոմիկը ինչ որ մի հատվածում ձմռան ժամանակ, այս մի տեղում է, հետո գնում են սարեր, որտեղից ոչ միայն դպրոց չեն կարող գնալ, աշխատեն, չաշխատեն։ Լավ, հիմա 30 տարեկան կինը ինչքան պիտի հետևի իր մորը եւ այն տնակին, որտեղ նա ապրում է, ու չտանի երեխային դպրոց։ Չենք լիճում բանալ, բարեկեցիկ, որ երեխան հորքորի մոտ ավելի ապահով, ավելի բարեկեցիկ։ Ես երկրորդ երեխայի մասին եմ Գալիկյան խոսում։ Դե դրա համար ես էլ հենց մեր են վիճաբանության շարունակ։ Բայց երկրորդ երեխան էլ առաջինն էլ ունի հայր, մեծ տղան ասեց, որ պապաս շատ լավն է, ինձ ամեն ինչ առնում է, ինչ ուզում եմ անում եմ, բայց պապան չի մտածում, որ երկրորդ երեխային էլ պետք է առնի։ Հենց հիմա մամային ենք։ Չի համարում է իրանը, ուղղակի։ Ու շատ չլսեցի։ Ես շատ լսեցի, նա այդ պատճառով են կարծել են, որ Այո, այո, Տիկին Մանուշակ, այնտեղ կասկածներ կան երկրորդ երեխան իրենց։
հայրն է կասկածում, դրա համար ծեծելա, բերեք ծելա գոմի հետևը, ժողովուրդ, ուշադիր եղեք։ Հասկացա, որ երկրորդ երեխային հայրը իրենից հեռացնում է, մենք էլ համոզված չենք, որ դա իրոք այդպես է, բայց մենք համոզված ենք, որ երկու երեխայի մայրն էլ Արմինեն է։ Բայց Աստված կա վիրեմ, մեղ կարմին լավ չէ։ Բան չունեմ ասելու, եթե նույնիսկ Արմինեն… Արաշկանամ խոքիս կործում, իրա ոչեցալ հայրը, Արմենչիկին Էդվարդից շատ ասում։ Չեմ կարող որևէ բան ասել ձեր աղջկա մասին, հարցը ուրիշ բան է, այնուամենայնիվ երկու երեխայի մայրն էլ Արմինեն է, և այսօր երկու երեխայի մայր լինելու հարցում էլ Արմինեն թերանում է, ինչ ուզում է լինի, մայրը պետք է երեխայի համար հոգ տանի, սա հանցավոր անտարբերություն է, առաջի երեխային թողեց, որովհետև վատ էր, 4 տարի չպահեց, երկրորդը չկար, հետո հիմա էլ այս երեխային դպրոց չի տանում, գուցե Արմինեն գար տաղավար, մենք փորձենք օգնել իրեն, թաքնվելով, խոչընդոտը շրջանցելով, նա որևէ խնդիր չի լուծի, մենք չենք համարում, որ Արմինեին պետք է վիրավորենք, մենք պարզապես փորձենք հասկանալ, ինչու նա աղջկա ներքին խնդիրը, ինչու պատասխանատվություն չի կրում երեխաների համար, Արմինեի ներկայությունը մեզ պետք էր, եւս մի անգամ հասկացանք, որ Արմինեն իրավիճակի համար պատասխանատու չի, եւ ուրեմն ինչպիսի մայր է նա, մենք բոլորս կասկածում ենք։ Մի քանի րոպե մեզ պետք է հանգստանալու համար, որից հետո վերադառնում ենք հասկանալու համար։ Իրականում ինչու այս պատմությունը խուճուճ եւ արդյոք հնարավոր է որոշակի եզրեր հարթեցնել ու հասկանալ ինչ որ մի բան այստեղ։ Միացեք, քննարկեք, վերլուծեք, հայտնեք ձեր կարծիքը մեր թողարկումների մասին սոցիալական ցանցերում, Facebook-ի, Twitter-ի և Instagram-ի մեր պաշտոնական էջերում։ Հետևեք մեզ և ծավալեք քննարկումներ։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարի ցանկացած կետից, ձեզ հարմար ժամին։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Վարձու զավակները կիսաբաց լուսամուտների եթերում։ Մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար։ Ես ուզում եմ նաև բոլորին առաջարկել տեսանյութ ձեր ֆերմայի տիրոջ հետ։ Տեսեք, թե ինչ էր նա մեզ պատմում։ 10 տարուց ավելի է միասին աշխատում ենք։ Մարդիկ շատ լավ աշխատող մարդին, լավ մարդիկին։ Բայց հնարավորություն չունեն ապրելու, տուն չունեն, ուրիշ գնալու տեղ չունեն։ Մեր մոտը հարմարվել ենք, իրանց տեղ ենք տվել։ Ամեն ինչ ապահովում ենք, աշխատում են, աշխատավարձ ստանում են, այդպես ապրում են։ Տնակը մեր տնակն է, լույս է, գազ է, ինչ որ է մեր հաշվից են օգտվում, իրանց հնարավորություն չունեն օգտվելու։ Այնց ենք անում, որ նորմալ ապրեն, ուրիշ դες կարիք չունենան, պարտաճանաչ լավ նորմալ աշխատող են, որ նորմալ աշխատող չլիներ երկար տարի այսքան ժամանակ իրար հետ չէին աշխատի։ Շատ լավ վստահելի մարդիկ են, մենք որ բացակայում ենք, իրանց ամեն ինչ նորմալ տեղը-տեղին անում են, աշխատում են։ Եթե կարիք ալինում պետք է, Արմինեն լա օգնում, աշխատում է, Արմինեի մեծ տղում, 4-5 տարի է չեմ տեսել երեխում։ Գիտեք, զարմանալի կլիներ, եթե ֆերմայի վարիչը վատ խոսեր իրենց մասին, պարզ է, որ պետք է դրական խոսի, իրենք համակերպվել են այդ գումարային հարցերով եւ այլն։ Ես չէի կասկածում, օրինակ տիկին Սվետայի հարցում, որ որևէ մեկը ինչ որ բացասական բան ասում է։ Պարզ է, բայց իրանց աշխատող չեմ եղել, իրանց աղբեր եմ եղել։ Ապրեք, ես հավատում եմ։ Իրանք էլ ինձ են աղբեր եղել, իմ աղբորից լավ են։ Հա, իրենք էլ ձեզ են աջակցում, նա հոգնակի է խոսում, այսինքն ձեր աղջիկն էլ է ձեզ հետ աշխատում, մենք այդպես է չհասկացանք։ Պանրի ցեխն Արմինեն է, Արմինեն է աշխատի, բայց ես ակնկալ Ակի աշխատելու։ Հա դե ես ականեմ, իր անունովա, բայց ես ակինեմ։ Ես տիկին Սվետան երբ որ հարց տվեցի, ասեցի դուք կրկնակի աշխատանք եք կարող կատարում, բայց կրկնակի վարձատրություն ստանում եք, դուք ասեցիք ոչ։ Բայց դուք չնշեցիք, որ դուք այդ աշխատանքի դիմաց ձեզ տրվել է տնակ, որտեղ բնակվում եք առանց վարձի, վճարվում է ձեր ամբողջ կոմունալ ծառայությունների համար, որը բավականին մեծ գումար է, այսինքն անենց չի, որ դուք լրիվ անվճար եք գոհ աշխատանք եք կատարում։ Իրանք ագիտան։ Լավ, եկեք լսենք փոքրիկ Արմենին, նրա հետ մեր հանդիպումը եւս տեղի է ունեցել։ Պապեն մենակ հիշում է մեր ազում։ Կարոտում ես։ Իմ աղբերը վազում ագիրկս։ Ինձ տենում ասում է աղբեր է կար, գալիս է փաթաթվում է, պաչում է։ Ես ուզում եմ բնամ դրպրոս զինվոր դառնում։ Երազում եմ, որ ապրես իմ հետ ապրի, ես ինձի պապա ունեմ, երկու հատ։
Մեկյանը Հայկա, մեկյանը պապան վեր, մամա։ Ասել է դու երկու հատ պապա ունես։ Իրականում մյուս անունը որ տալիս է ձեր եղբայրներից մեկն է։ Իմնաց աղբենա, որ իմ աղբորդուն գնաց ապրի, աղբորդուս երեխեքներ ասած պապանը վեր, այդ էլ իրանց հետ պապանը վեր, Հայանիս դու ապրում։ Երեխան, որը որ իր հիմնական հայրիկի հետքի չփում է ունենում, կա այդպիսի ֆենոմեն, ցանկացած տղամարդու շրջապատում հետ մտերմի կապի մեջ է մտնում, ընկալում է որպես պապա եւ այդպես էլ կոչում է։ Տիկին Սվետա ջան, այնքան լավ մամա եք եւ շատ լավ տատիկ, իսկապես ես ամբողջ ես ընթացքում ձեզ շատ հավանեցի, ուղակի որպես… Հավատակ դու գիտեք, հավայք են արմին չկնծնվե, էլա հորքուրեն աղի նման հակնումա, թանգ ու եժան չկա, բայց ես ընձի իմ քրտնքով միա թաշկինա գնաս չեմ է։ Երևում ադատիկի Սվետա։ Շատ եք վերցրել ձեր վրա, մայրական սերը շատ է։ Պաշտպանել եք Արմինեին, Արմինեին շատ պատասխանատվությունների զրկել եք, թողեք մի քիչ, թողեք Արմինեն թող հասունան այս պատմության մեջ, իսկ ինչ խոսք, կընտրել երկու եղբայրներին իրարից կարծում եմ ամենահոգեբանական վնասն է, որը որ հասցվում է, փորձեք անել ամեն ինչ, որ երեխաներն իրար հետ ապրեն։ Ես երազել եմ, որ ես սեփականություն ունեմ, իմ երկու թոռնիկին էլ, իմ երեխուն էլ, ես իրար հետ լավ ապրեն, սիրով ապրեն, ես էլ կողքից միջեմ ահու գերեզման աշխատեմ, իրանց օգնեմ, իմ հույս ու հավատ իրանք է, իմ Արմենչիկն է։ Տիկին Սվետա, այնուամենայնիվ, երբ որ դուք փորձում եք ամեն ինչ անեք ձեր դստեր համար Արմինեի, դուք Արմինեին ոչ թե լավություն եք անում, այլ վատություն։ Եվ ես մի փոքր պետք է չհամաձայնվեմ նրա հետ, որ դուք շատ լավ մայր եք, ոչ, դուք էգոիստորեն են վերաբերվում այդ հարցին, դուք մտածում եք, ես թող անեմ, թող ինքը հանգիստ լինի, եթե դուք այսպես շարունակեցիք, Արմինեն դերևս շատ արկածների մեջ անգնելու, հիշեք այս բանը։ Տանեմ, Արմինեն հեմպանի ցեխն ինձի կոգնա, իմ մոտն ենքան մեծ օգուտա, որ իմ… Ես կգամ կոմից իմ ասեմ պատրաստած, իմ շորը լվացած, ես չեմ հարցնում ինչա ձեր համար անում Արմինեն, ես ասում եմ ինչա Արմինեն անում իր և իր զավակների համար, այո ձեր նման մոր համար նա շատ բան պետք է անի, բայց ոչինչ չի անում, իսկ զավակների համար այս պահին անում ամենավատ ծառայությունը, չի կարողանում երեխաների միասին տեսնի, չի դառնում մայր այդ երեխաների համար, դերևս ձեր աղջիկն է, բայց ոչ մայր այդ երեխաներին։ Քել երբ մենք հորաքրոջ մասին ենք նույն խոսում կամ տատիկի պապիկի հայրիկի վալին, ես ուզում եմ հիշեցնել, որ երեխաների հետ այլ առնակցական կապ ունեցող մարդիկ ևս իրավունք ունեն տեսնելու եւ շփվելու իրենց թոռների հետ, օրինակ ինչպես այս դեպքում։ Իրականում ինչպիսին եք դուք, ես գումեմ, որ դուք շատ պինդկին եք եւ կարող եք շատ ավելի շատ, քան հիմա այսպես հուզումնալից եք պատմում, եւ այն, որ դուք միշտ եղել եք աշխատասեր բանող եւ հիմա ուզում եք դուք դա անել նաեւ մյուսների համար, երբ արդեն նրանց ժամանակն է աշխատելու, դա առնվազն տարօրինակ է, մի փոքր ձեր մասին էլ մտածեք, բայց մինչ այս պահին էլ ուզեմ ասել, որ քան էլ մենք խոսենք ծնող վիճակից, թե հայր, թե մոր, ընկերներ, եթե սա լիներ հոր դեպքում եւ հայրը ընդհանրապես ոչ մեկի հետ կարող է չշփվել եւ չօգնել անգամ ապրուստավճարի դեպքում, ոչ մեկս այդքան չենք զարգանում, որքան մոր, այնուամենայնիվ անգամ նման մայրերը ոչ միայն իրավունք ունեն, այլ կարող են իրենց կյանքի ընթացքում եւ իրենց արդարացնել եւ վերականգնել իրենց այդպիսի սրբազան կապը սեփական զավակների հետ, եւ մենք բոլորս հույս ունենք, որ ձեզ կօգնեն այնքան մեր այն բոլոր բարերարները, ովքեր կիսաբաց լուսամուտների լավագույն բարեկամներն են, որպեսզի դուք արդեն ձեր թորնիկին տեսնեք կայացած։ Եսին երազանք, իմ միակ երազանքն էլ այդ է եղել, Եվ 57 տարեկան կրկեմ, իմ երազանք է, դա ես պարտում։ Ուշ չի, եվ ձեր աղջիկը, եվ հորաքույրը կարող են այդ երեխաների խոցված հոգիները դեր փրկեն, ուշ չի, ճիշտ ասեց նա։ Ես հուսով եմ, որ առաջին է այս ամենը ձեր աղջկա վրա կազդի, որովհետև անկեղծ եմ ասում, ոչ մի ձև չեմ կարողանում հասկանալ նրա պահվածքը, եւ հարգելի հոգեբաններ, ես ձեզ կխնդրեմ պարզապես եթերից հետո շփվել այդ աղջկա հետ, հասկանալու համար գուցե եւ կկարողանաք ինչ-որ օգնության ձեռք մեկնել, որովհետեւ այս դեպքում դա շատ կարեւոր է։ Ես հուսով եմ, որ այնուամենայնիվ այդ երեխաները 10 լինի, 13 տարեկան լինի եւ 6 տարեկան Արմենը, վերջապես կսկսեն մի օր իրար հետ ապրել, եւ եթե վատագույն դեպքում չսկսեն էլ ապրել, թող գոնե հաճախ շփվեն եւ չկտրվեն երկու եղբայրներն իրար ու երազում իրար չտեսնեն։ Այսպիսիներ այսօրվա կիսաբաց լուսամուտներ, առողջ երջանիկ եղեք, կհանդիպենք, ծտեսություն։
Կիսաբաց լուսամուտների YouTube-ի ալիքը աշխատում է ձեզ համար, եթե առաջինն եք ուզում տեսնել բոլոր տեսանյութերը, սեղմեք այ այստեղ, բաժանորդագրվեք սեղմելով այստեղ։